շատ շուտով բրիտանական ռազմական նվագախումբը Հայաստանում միանգամից 3 մեծ համերգով կներկայանա։ Դրանք տեղի կունենան Կասկադում, Ազատության հրապարակում եւ Հանրապետության հրապարակում։ Համերգներից մեկին կմասնակցի նաեւ Հայաստանի Պաշտպանության նախարարության նվագախումբը։ Մշակութային այս յուրօրինակ միջոցառումների շարքի մասին այսօր բացառիկ հնարավորություն ունենք զրուցելու Հայաստանում Միացյալ Թագավորության ռազմական կցորդ Նիկ Վուլքսի հետ։ Թարգմանչուհի Քրիստինա Սահակյանը կօգնի մեզ հաղորդակցվել։ Բարի լույս։ Good morning. Բարի գալուստ մեր տաղավար, շատ շնորհակալ ենք, որ օրը սկսում եք մեզ հետ, եւ եթե կարելի է մի փոքր ներկայացեք, թե ինչ է սպասվում, որովհետեւ կարծես թե շատ գեղեցիկ միջոցառումներ են լինելու։ Yes. First, yes, Irakum Linel Aisteg Hayastanum. I think that was terrible, but I apologize. Կարծում եմ, որ սարսափելի արտաբերեցի, ներողություն եմ խնդրում դրա համար։ Ոչ, շատ լավ էր ամեն ինչ։ No, it was very good. Thank you. I am very happy to be here to speak about a visit to Armenia by a British Army military band. Շատ ուրախ եմ այսօր գտնվել այստեղ եւ խոսել Հայաստան այցելության մասին, որը իրականացնում է բրիտանական զինվորական նվագախումբը։ The United Kingdom and Armenia have an excellent military cooperation program. Միացյալ Թագավորությունը եւ Հայաստանը ունեն ռազմական համագործակցության գերազանց ծրագիր։ And this visit is an extension of that, and I hope it will mean that we can engage even more. Եվ այս այցելությունը ավելի ընդլայնում է այդ համագործակցությունը եւ կարծում եմ, որ մենք կարող ենք ավելի մեծացնել մշակման շրջանակները այդ պաշտպանեզում։ One of the reasons that we chose to bring a band is because the United Kingdom and Armenia also share a great love of music. Ինչու որոշեցինք զինվորական նվագախումբը նվագախմբի այցելությունը կազմակերպել Հայաստան, որովհետև եւ Միացյալ Թագավորությունը եւ Հայաստանը ունեն երաժշտության մեծ նկատմամբ մեծ սեր։ Հետաքրքիր է, քանի տարվա պատմություն ունի այս նվագախումբը եւ որտեղ է հասցրել լինել արդեն։ How old is this band and how many visits and to what places have they had so far? The band come from a regiment of the British Army. And we have brought with us 36 musicians. Այս նվագախումբը կազմում է բրիտանական բանակի մի մասը եւ մեզ հետ բերում են 36 նվագողների, երաժիշտների, այո։ And they will perform both a marching display and also a concert. Եվ նրանք կնվագեն եւ քայլերքներ եւ համերգ։ We have already been in Georgia. In fact, they are in Georgia as we speak. Ելույթներ ունեցել ենք Վրաստանում եւ մինչ մենք խոսում ենք, նրանք հիմա այս պահին էլ Վրաստանում են։ Oh, դեռ չեն ժամանել Հայաստան։ Oh, they have not arrived in Armenia yet. They arrive on Saturday. Նրանք ժամանում են շաբաթ օրը։ Շատ լավ, իսկ ինչ երկրներում են հանդես եկել։ What countries have they had Բացի Կովկասից, apart from the Caucasus region? In previous they have been in this band have been in Switzerland. They have been in the United Arab Emirates. Նախկինում այս նվագախումբը ելույթ է ունեցել Շվեյցարիայում, Արաբական Միացյալ Եմիրություններում։ But this tour of Georgia and Armenia is particularly important and special. Բայց այս շրջագայությունը Վրաստան եւ Հայաստան առանձնահատուկ է եւ շատ յուրօրինակ։ Իսկ ինչ ծրագիր է լինելու։ What are they going to play? What is the program envisaged? As I've said, they do a marching display which in British we call sounding retreat. Ինչպես ես արդեն ասացի, նրանք քայլերքներ են նվագելու, քայլ ինչ մենք Բրիտանիայում անվանում ենք հնչող քայլք։ And we call that because not only do they play the usual instruments, but we also play bugles. Բայց մենք սովորաբար դրա շրջանակներում ոչ թե սովորական միայն սովորական գործիքներ ենք նվագում, այլ նաև այն ինչ անվանում ենք բյուգլներ։ And this is very special to this particular regiment. You will also see if you come along that they march very quickly. Եվ սա շատ առանձնահատուկ է նրանց համար, որովհետև հենց այս զորամասում, եթե դուք իհարկե այցելեք, կտեսնեք, որ նրանք շատ արագ են քայլում։ This again is special to this regiment. Սա նորից շատ առանձնահատուկ ոճ է այս ջոկատի համար։ Պարոն Վիլքս, հետաքրքիր է, որքան ժամանակ է դուք արդեն գործունեություն եք ծավալել Հայաստանում եւ
ինչ Հայաստան եք ձեզ համար բացահայտել ու հետաքրքիր է գտնում եք ընդհանրություններ հայ եւ բրիտանացի ժողովուրդների միջեւ We wonder how long have you been operating in Armenia and what kind of Armenia have you opened and discovered to yourself and whether you see any general features among Armenians and the rich people I have been as the defense attaché now for 2 years Այսինքն 2 տարի է ես աշխատում եմ որպես ռազմական կցորդ And I love coming to Armenia, as does my wife. She loves every time, every opportunity to come. Նրան ես շատ ինձ շատ է դուր գալիս Հայաստան այցելելը եւ իմ կնոջս նույնպես նա յուրաքանչյուր հնարավորություն Հայաստան այցելելու մեծ ոգևորությամբ է ողջունում. But I've not done enough traveling. I have been to really to the north of Armenia, but I must go to the south, especially Tatev. And perhaps go on the cable car. Բայց ես չեմ կարողացել շատ ճամփորդել։ Եղել եմ երկրի հյուսիսային հատվածներում, բայց պարտադիր պետք է գնամ նաև հարավ, հավանաբար դեպի Տաթև եւ անպայման ճոպանուղի նստեմ։ Մենք ծրագրի սկզբում նշեցինք հարցազրույցի սկզբում նշեցինք, որ համատեղ նաև ստեղծագործություններ են կատարվելու Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության նվագախմբի հետ։ Եթե կարելի է, ինչպես եղավ այդ որոշումը եւ ինչ է լինելու։ Well, this event on Wednesday evening is the pinnacle of the whole of the tour. Չորեքշաբթի երեկոյան տեղի ունեցող այս միջոցառումը գագաթնակետն է ամբողջ շրջագայության. And so when we had the initial idea, I went straight to the Ministry of Defence and asked, would you play with our band? Եվ երբ նախնական գաղափարը ծնվեց մեր նվագախմբի այցելության, ես կապվեցի պաշտպանության նախարարության հետ եւ հարցեցի կնվագեք արդյոք մեր նվագախմբի հետ։ And the Ministry of Defence were very very happy. Եվ պաշտպանության նախարարությունը շատ ուրախ էր այդ առաջարկի կապակցությամբ։ I was a little worried because I have seen the Armenian military band play and they are fantastic. Ես մի փոքր անհանգստացա ճիշտ ասած, որովհետեւ տեսել եմ հայկական զինվորական նվագախմբի կատարումները եւ նրանք հիանալի են կատարում։ Ես կարծում եմ, որ նրանք էլ շատ մեծ ոգևորությամբ սպասում են այդ կատարմանը համատեղ։ I think that they're very enthusiastic and they're waiting, looking forward to this opportunity to play jointly. It will be wonderful. So, our program on Sunday evening, we will be playing at the Cascades. Հիանալի է լինելու Sunday։ Կիրակի երեկոյան մենք կասկադում ենք նվագելու։ And the concert is open to anybody to come along. It is free. We would love to see many people, families, Համերգը բաց է բոլորի համար, մուտքն ազատ է, մենք ուրախ կլինենք տեսնել բոլորին ընտանիքներով, մեծ խմբերով։ Ասում եմ այդ օրը իսկական տոն է սպասվում Երևանի կենտրոնում։ Մենք նշեցինք, որ 3 օր է լինելու։ Եթե կարելի է, հիշեցնենք հեռուստադիտողին, որ օրը որտեղ։ Of course, yes. As I've said, Sunday at the Cascades. On Monday, we will be sharing some experience at two of the music schools. On Tuesday, the band will be performing in Freedom Square outside the Opera House. Երեքշաբթի օրը մեր նվագախումբը ելույթ կունենա Ազատության հրապարակում, օպերայի շենքի հարևանությամբ. And then the big concert is Wednesday in Republic Square with the Armenian Army Band. Ամենամեծ միջոցառումը համերգը տեղի կունենա երեքշաբթի օրը Հանրապետության հրապարակում Հայաստանի Պաշտպանության նախարարության նվագախմբի հետ համատեղ։ Երաժշտական նվագախումբը բանակում կարծես թե խաղաղության շունչ լինի եւ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել որ Մեծ Բրիտանիայից այստեղ եկել է հենց խաղաղության այդ Welcome the spirit of peace from the UK coming to Armenia. Thank you very much and we're looking forward to this immensely. It means an awful lot to us but also to the United Kingdom. Շատ շնորհակալություն, մենք մեզ համար էլ սա մեծ նշանակություն ունի, շատ կարևորում ենք եւ մենք այստեղ եւ միացյալ թակավորությունը առանձնանք օրը։ Իհարկե մենք այսօր խոսում ենք առանձնաբար հենց ռազմական նվագախմբի մասին, բայց կարող ենք մենք հույս ունենալ, որ այդ ծրագրերը կիրականանան մշակութային հենց մեծ Բրիտանիայի հետ կապված։ I sincerely hope so.
We are always, the British Embassy here in Yerevan is always very active in trying to further cultural and other opportunities. I know we have done some in the past. For me, this is really the first military-linked activity, but I certainly hope to be doing many more. Անկեղծ ասած, ես իսկապես լիահույս եմ այդ կապակցությամբ, որովհետև Միացյալ Թագավորության դեսպանատունը Հայաստանում ակտիվ գործունեություն է ծավալում մշակութային կապերի եւ համագործակցության խթանման ուղղությամբ։ Անձամբ ինձ համար սա առաջին միջոցառումն էր մշակութային, որը ինչ որ կերպ կապված է նաեւ ռազմական ոլորտի հետ, բայց ես վստահ եմ, որ դեսպանատունը կշարունակի եւ այդ թվում նաեւ ես կփորձեմ ավելի ամրապնդել այս կապերը։ Շատ շնորհակալություն, կրկին ասենք, որ ուրախ ենք ձեզ հյուրընկալելու մեր տաղավարում։ Ես վստահ եմ, որ մեր բոլոր հեռուստադիտողները կգտնվեն ձեր նշած վայրերում և կդիտեն նվագախմբի ելույթը, ես կարծում եմ, որ մենք անպայման այնտեղ կգտնվենք ևս։ Thank you very much indeed. Thank you. Իսկապես շնորհակալություն։